Կարող ենք Էլենի թեման փակված համարել։ Հա, կարող ենք։ Էլենին ես քեզ եմ նվիրում։ Արդեն ասել եմ։ Դու հիմա նստի, հետդ ավելի լուրջ խոսալու բան կա։ Ինչ ա եղել։ Ալեքսանդրը քաղաքում է։ Հա, բայց այդ ինձ ինչ։ Ուղղակի ինֆորմացիա իմացի։ Մարդ ես, կարող է հրավիրի բոյ նայելու։ Մի րոպե, Մամուլ։ Այդ բոյերի թեման փակված է։ Անցած անգամ էլ գլուխդ առար ու գնացիր։ Ու ես չգիտեմ Ալեքսանդրը ինչի է եկել։ Կլինի Ալեքսանդրը, ով ուզում ա լինի, քո հետ կապված ինչ-որ թեմա, ես պետք է իմանամ, Լյով։ Մամուլ։ Սենց թե նենց կիմանամ։ Մարդիկ սիրում են պղտոր ջրում ձուկ որսալ։ Բայց չգիտես ինչի էս ջուրը չի զուլալվում։ Քեզ ախպերավարի եմ ասում։ Եթե զանգ կլինի, եթե ինչ-որ թեմա կլինի, խոսակցություն կլինի, անպայման մեզ տեղեկ ես պահում, լավ։ Լավ։ Էն անգամ էլ ասացիր լավ։ Տեսար ինչ եղավ։ Ինձ թվում է դու համոզվեցիր, որ մենք քեզ չենք խաբում։ Գիտեմ։ Դե նայ, Լյով, ես չեմ ուզում կրկնվեմ, մի բանը 1000 անգամ ասեմ։ Բայց իմացի, կողքիդ կանգնած եմ։ Ես էլ։ Շնորհակալ եմ։ Էդ ես շնորհակալ կլինեմ, որ հարցերդ մենակ չլուծես։ Անպայման։ Լավ, Ալբերտի գործից ինչ կա։ Էդ ձեր փաստաբանի հետ եմ խոսել, Եվայի։ Մեր։ Ադիկ։ Ինչ կա որ։ Մետոլյան ուզում է Ալբերտի ամբողջ ունեցվածքը վաճառել։ Շատ չի վռազում։ Փաստորեն չափից շատ է վռազում։ Չի կարողանալու։ Էդ ես օրենքով եմ ասում։ Տիկոն ճիշտ է ասում։ Չի կարա։ Ուզում է օրենքով լինի։ Ոնց ուզում է լինի, ամենաառաջինը ես դա թույլ չեմ տա։ Ալբերտի ունեցվածքը կմնա իր տեղերում։ Ու երբ որ Ալբերտը կվերադառնա, ամեն ինչ կլինի նենց ոնց որ թողել է։ Լավ, ինչ էլ ուզում ա լինի, իմացի։ Ամեն ինչը քո համար պատրաստ ենք։ Շնորհակալ եմ։ Լավ, Մանվել։ Ես հիմա գնամ, պիտի մտել քննիչին հանդիպեմ։ Եղավ, Լավ ջան։ Էլենի պահով էլ հասկացանք, չէ՞ իրար։ Լավ, ես բանը մի անգամ եմ ասում։ Էլենին նվիրել եմ քեզ, ինչ ուզում ես արա։ Շնորհակալ եմ։ Նայ, չփոշմանես։ Լավ դե, հաջողություն։ Հիմա ինչ, ճշտով Էլենին սպիսատ արինք, հա։ Ձեռերդ լվա, քաշվի մի կողմ։ Հեսա Լյովը կհասկանա, որ Էլենը կյանքում չի փոխվի։ Այդ հարուստ տեսավ, գնալու է նրա գիրկը։ Մանգուստ, Մանգուստ, ոսկի սիրտ ունի մեր Մանգուստը։ Բացարձակ կյանքի փորձ չունի։ Լևոն։ Բաս ինչ ես մնացել ստեղ։ Ինչի՞ չես գնում։ Լևոն, ախր ինչի տենց բան արեցիր։ Հիմա Մանվելը քո հետ կթարսվի։ Էլեն, դու ազատ ես, հանգիստ գնա։ Ազատ եմ։ Հա, ազատ ես։ Էդ Մանվելն է քեզ ասել։ Հա, Մանվելն է ասել։ Ու լավ կանես հայացքներդ փոխես ու նոր կյանք սկսես։ Լևոն։ Լավ, Էլեն, վերջի վերջը մենք դրսում ենք։ Լևոն։ Էլեն, ուրեմն հիմա գնա հյուրանոց, իրերդ հավաքի ու գնա տուն։ Էլ պետք չի, որ դու այնտեղ մնաս։ Լևոն, ես չգիտեմ քեզ ոնց շնորհակալություն հայտնեմ։ Ախր դու իմ կյանքն ես փրկել, դու ինձ ապրել։ Վերջ, Էլեն։ Հանգստացի։ Արցունքներդ մաքրի ու նոր կյանք սկսի։ Նոր կյանք։ Դեմոն, ախր ես ոնց կարամ նոր կյանք սկսեմ, ով ինձ կվստահի, ով ինձ աշխատանք կտա։ Առավոտյան արի Ալբերտի օֆիս։ Ալբերտի օֆիս։ Հա, օֆիս։ Ես այնտեղ Արմանին կասեմ, հենց քեզ օֆիսում էլ մի գործ կտա։ Շնորհակալ եմ, Լևոն։ Բայց նայես, զգուշացնում եմ, Էլեն։ Աստված չանի դու չփոխվես ու նոր կյանք չսկսես։ Այդ դեպքում իմացի, որ ես քեզ կջնջեմ իմ կյանքից ու կմոռանամ քո մասին։ Լևոն։ Լավ, վերջ։ Կներես, ես հիմա շտապում եմ։ Առավոտյան կգաս օֆիս, կխոսանք։ Երեխեք, մի րոպե եկեք, էլի։ Եկանք, Լույս ջան։ Երեխեք, ես ուզում եմ գնամ դահլիճը զարդարելու համար, խոսեմ, ով ա գալիս հետս։ Դե բոլորս էլ կգանք, դու մենակ ասա։ Չէ, Արջան, բոլորը պետք չի, մի երեք հոգով գնանք, հերիք ա։ Մեկը ես, Լուս, որովհետև ես լավ տեղը գիտեմ։ Մյուսն էլ ես, որովհետև իմ ճաշակն ամենալավն է։ Հե, մի րոպե։ Սեդ, Սեդ, հանգիստ, հանգիստ։ Սուրել չեմ դիմանում, լսեց արդեն։ Սեդա։ Լավ, լավ, հանգիստ, մի րոպե հանգիստ։ Լիլիթ ջան, դու գնա։ Բա ես էլ գնալու էի, Սեդ ջան։ Գև, արի գնանք, էլի ուշ ա, արդեն 5-ն ա լինում։ Լուս, մեքենան դպրոցի հետևում ա։ Գնանք միասին, թե ես բերեմ ստեղ։ Չէ, չէ, միասին կգնանք։ Լավ, գնացինք։ Երեխեք, վաղը բոլորս առավոտյան շուտ ստեղ ենք լինում, լավ։ Դե պակա։ Գնացինք, հաջողություն ձեզ։ Հաջողություն։ Երեխեք, լավ, եթե անելու, խոսելու կամ պայմանավորվելու բան չկա, մենք էլ գնանք։ Չէ, էլ ոնց որ չկա։ Դե մենք էլ գնացինք։ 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 Հաջողություն։ Մենք էլ գնացինք։ Հաջողություն։ Պակա, երեխեք։ Լսե։ Մնացինք մենք մերոնցով։ Լսել, Արեն։ Ես չհասկացա, թե դու ինչի Լուսոյին մենակ թողեցիր։ Հա, էլի խի հետը չգնացիր։ Որովհետև Լուսոյին անակնկալ ունեմ տալու։ Որ գնայի, հետո օնդեից պիտի ճանապարհեի տուն, չէի հասցնի անակնկալս անեմ։ Դու գիտես ինչ ես անում։ Բա ոնց։ Էհ, մի ինչ պիտի անենք։ Դուք չգիտեմ, ես պետք է ընկերուս տենեմ։ Այ զարկանաս դու, հա։ Է, քելեք, լավ, քելեք, հա, ընկեր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կանչել եք։ Կանչել եմ։ Надеюсь, у вас есть сведения о моем муже. Դեռ ոչ։ Դեռ ոչ։ Նստեք, Օլյա։ Մենք պիտի Ալբերտի մասին խոսենք։ Слушайте, мой муж пропал месяц назад, и я не собираюсь сейчас ничего о нем рассказывать. Я думала, вы меня позвали, чтобы что-то сообщить. Ես ձեզ կանչել եմ, որպեսզի հարցեր տամ։ Հարցեր տաք։ Այո, Օլյա, հարցեր տամ։